Բարի լույս, բարի առավոտ, հարգելի հեռուստադիտողներ, ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը սկսում է իր աշխատանքը։ Ես Անիդաշյանն եմ, իմ գործընկերուհու Դիանա Խերանյանի հետ միասին սիրով ողջունում ենք ձեզ։ Բարի լույս, Դիանա։ Բարի լույս, ելի հեռուստադիտողներ, ATV ուղիղ եթերում առաջին ծրագիրը սկսել է իր եթեր, այսպես գարնանային վառ եւ ուրախ տրամադրությամբ լինելու են երկու ժամ ձեր էկրաններին, այնպես որ հեռու չգնաք եւ մնացեք մեզ հետ։ Այսօր, հարգելի հեռուստադիտողներ, թեմաները տարբեր են լինելու զրույցների եւ նորից արել ենք ամեն ինչ այնպես, որ լինի հետաքրքիր զրույցները, հարցազրույցները, փորձելու ենք երկու ժամ շարունակ ձեզ փոխանցել մեր ճերմությունը, դրական լիցքերն ու ժպիտները, հուսալով, որ ձեր օրը ինչպես սկսվի, այնպես էլ շարունակվելու է։ Այո, Գարունը այսօր նորից ասաց, որ Գարուն է, այսինքն արևը շոխում է, սա արդեն լավ է եւ բավական լավ դրամատրությամբ արթնանալու համար։ Համենայն դեպս ինձ համար սա կարևորագույն այսպես հանգամանքներից է, երբ արթնանում ես եւ տեսնում ես, որ դրսում արև է, արդեն ինքնըստ ինքյան ժպտում ես եւ ունենում ես լավ դրամատրություն եւ դա ասված, որ այս դրամատրությունը բոլորիս մոտ լինի ողջ օրվա ընթացքում։ Ես այսպես ինֆորմացիաներ ընթերցելով, նորություններին ծանոթանալով մի այսպիսի փաստ եմ ցանկանում այս պայն արձանագրել, կարծում եմ հեռուստադիտողների շատերն էլ հասցրել են այս ինֆորմացիայի հետ ծանոթանալ։ Մեր շատ սիրելի Միխայել Գալուստյանը ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այո, նա արդեն ունի անձնագիր հայկական, շնորհավորում ենք Միխայել Գալուստյանին, ես համոզված եմ, որ նա մեզ դիտում է, կամ եթե չի դիտում, հետո կդիտի YouTube-յան տարբերակով, քանի որ մենք հասանելի ենք նաև online հարթակում, բայց հարցը այդ չէ, որ նա ստացել է Հայաստանի քաղաքացիություն, հարցը բնականաբար լրատվամիջոցների այսպես ինֆորմացիան տարբեր ձևերով շրջանառելն է իրենց ուզած ձևով։ Եվ կարևորը ինտրիգային ինչ-որ։ Այո, ինտրիգային, ասելով, որ Միխայել Գալուստյանն եղացել է Ռուսաստանից, գնում է Ռուսաստանից, հրաժարվում է Ռուսաստանի քաղաքացիությունից եւ դրա համար է ստացել հայկական անձնագիր, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է դարձել եւ մի փոքր լրրելուց հետո Միխայել Գալուստյանը այո, որոշեց արձագանքել եւ այսպես շատ կարճ անդրադարձ եւ շատ այսպես սպառիչ պատասխան տվեց, ասելով, որ Հայաստանը իր պատմական եւ էթնիկ հայրենիքն է, հպարտ է, միշտ հպարտ է, որ հայ է, եւ Հայաստանի քաղաքացիություն ստանալը ամենևին էլ կապ չունի, որ ինքը Ռուսաստանից գնում է, շարունակելով ասել է, որ ինքը ապրում է Ռուսաստանում եւ մի քանիսի նման չի պատրաստվում լքել Ռուսաստան, այսպես չակերտներով, ենթատեքստերով մի քանիսի մասին խոսել է, չի պատրաստվում լքել այ Ռուսաստանը, քանի որ այնտեղ ունի շատ ընկերներ, իր աշխատանքը, կոնտրակտներ, մի խոսքով վերջում էլ ահավելել է Ռուսաստանը իմ հայրենիքն է եւ վերջակետ։ Ահա, այսպեսի սպառիչ պատասխան է տվել, այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, ավելի ճիշտ հարգելի լրատվամիջոցներ, ինֆորմացիաները պետք չէ աղավաղել, պետք չէ դիտելիություններ եւ լայքեր հավաքելու համար ամպագորգոր եւ բնույթին բուն նյութին չհամապատասխանող վերնագրեր դնել, այս իբր սկանդալը, էժանագին սկանդալը երբեւե որևէ մեկի կողմից չի գնահատվում։ Մի քանի դիտելություն այս կողմ, մի քանի դիտելություն այն կողմ, սա կարող է ձեր բարկանիշի վրա, այո, անդրադառնալ, եւ շատ կարեւոր է, որ հայտնի մարդիկ, որոնց մասին գրում են դրատվամիջոցները եւ փորձում են ինչ-որ ձևով, սա իհարկե ավելի թեթեվ տարբերակներ, բայց շատ ավելի լուրջ թեմաներ կան, որոնք կպտում են մարդու անձնականին եւ նույնիսկ կարող են վնասել նրա առողջությունը, նման նյութերի դեպքում էլ շատ կարեւոր է, որ հայտնիները անդրադառնում են իրենց աջերում, այսօր ապրում են 21-րդ դարում, սոցիալական կայքերը ակտիվ են, բոլոր հայտնիները, բոլոր հայտնիները հասանելի են, թե Instagram-ում, թե Facebook-ում, թե TikTok-ում, եւ թե Twitter-ում, եւ թե տարբեր այլ սոցիալական կայքերում, այնպես որ լավ է, որ նրանք անդրադառնում են, ես այսպես լրատվամիջոցներին էի ցանկանում իմ խոսքը հղել, հղեցի, այո, կարծում եմ հասցրեցի քո ասելիքը բոլոր լրատվամիջոցներին անի, եւ այո, իսկապես կարիք չկա մարդկանց մասին ամպագորգոր բաներ տարածել, այսինքն այն ինչ որ իրական է, կարծում եմ ճիշտ ավելի լավ է ասել։
Եվ պետք է լրագրողական էթիկայի կանոնները միշտ եւ միշտ պահպանել արգել հեռուստադիտողներ։ Երկու ժամ շարունակ լինելու ենք եթերում, ինչպես արդեն նշեցի, ամեն ինչ արել ենք, որ այսօրվա հյուրերն են լինեն հետաքրքիր թեմաները լինեն բազմազան, դե իհարկե արվեստից միշտ մշակույթից միշտ, այո, կամ թատերի աշխարհից, կամ երաժշտական այսպես աշխարհից, երաժշտաշխարհից ենք ունենում հյուրեր, այսօր էլ բացառություն չի լինելու արգել հեռուստադիտողները, հենց մեր առաջին հյուրերը երաժիշներ են լինելու, նրանք կարծում արդեն եկել են, պատրաստում են, որ եթեր մտնեն եւ միասին զրուցենք, մինչ այդ ես առաջարկում եմ տեսահոլովակ դիտենք։ Դրամատրությունները էլ ավելի բարձրացնենք անի։ Այո, եւ որից հետո կվերադառնանք, արդեն կսկսենք մեր զրույցը մեր հյուրերի հետ։ Շարունակում է առաջին ծրագիրը Ատիվի հեռուստաընկերության ուղիղ եթերում հարգելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով հեռուստաէկրանների առջև եմ հրավիրում ձկնաբուծությամբ զբաղվող ընկերություններին։ Ինչու եմ հենց նրանց հրավիրում հեռուստաէկրանների առջև, որովհետև լավ առաջարկ ունենք մեր հաղորդման գործընկերոջ կողմից։ AMG Group-ը ձկնաբուծությամբ զբաղվող ընկերություններին է առաջարկում աննախադեպ ցածր գնով ձկանկեր, երկու տեսակի կարմրեցնող և նաև սովորական 20% յուղայնությամբ 40% պրոտեինացված, վիտամինացված։ Մեծածաղ գնումների դեպքում զանգահարում եք 096 61 66 65 հեռախոսահամարով։ Եվս մեկ անգամ հեռախոսահամարը նշում եմ 096 61 66 65։ Ինչքան էլ լավ նորություններով սկսում ենք մեր բարի լույսը եւ բարի առավոտը, բայց կան նորություններ, որը ստիպում է մեզ տխրել անի։ Եվս մեկ անգամ մեր հեռուստադիտողներին հիշեցնում ենք, որ կյանքից հեռացել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Լուսինե Կիրակոսյանը։ Մեր ամբողջ ցավակցությունը եւ հուզումնալից այս վատ դրամատրությունը չենք ուզում փոխանցել նաեւ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, բայց մեծ ցավով ցավակցում ենք նրա բոլոր հարազատներին։ Ցավակցում ենք սիրելի դերասանուհու հարազատներին, ընտանիքի անդամներին եւ արվեստի երկրպագուներին, թող լույս իջնի նրա հոգում, ինչպես ասում են, Աստված հոգին լույսերի մեջ պահի։ Չգիտեմ, այս դեպքում խոսքերը կարծես թե ավելորդ են լինում, պարզապես մի ցանկություն ունեմ, որ մեր շատ սիրելի արվեստագետները թող գնահատվեն իրենց կենդանության օրոք։ Այո, ցավոք սրտի եւս մեկ գույն պակասեց մեր մշակույթից, բայց կյանքը շարունակվում է, ինչ կարող ենք անել, ոչինչ անին։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում եմ տեսահոլովակ դիտենք, որից հետո կվերադառնանք եւ կողջունենք մեր շատ սիրելի ու սպասված հյուրին։ Դե ինչ, եթերում ենք հարգելի հեռուստադիտողներ, որպիսի ամփոփենք նաեւ այսօրվա առաջին ծրագիրը։ Ձյանը ամփոփի։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, մենք եւս այսօր ունեցանք շատ հետաքրքիր հյուրեր, խոսեցինք տարբեր թեմաներից, այնպես որ մեր օրը շատ հագեցած էր եւ շատ ուրախ բարձր դրամատրությամբ։ Մեզ մնում է այսօր ձեզ մաղթել լավ օր, բարձր դրամատրություն եւ մնացեք իհարկե խաղաղությամբ, իսկ մենք վաղնորից կմիանանք ձեզ եւ երկու ժամ շարունակ կլինենք ձեր էկրաններին։ Այսքան քիչ ամփոփեցիր Սիրտյանն, մենք դեռ ունենք ժամանակ։ Մի փոքր քեզ եմ թողնում։ Մի քիչ դու ամփոփի, հա, Անի ջան։ Այո, մի քիչ էլ դու ամփոփի։ Շատ բարի, ես էլ կամփոփեմ, այսօր արդեն 3-7 է պաստորեն։ Ամեն օր եթերը սկսելու չենք ասում այսօր ամսի քանիսն է, ինչ օր է, ես հիմա հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, երբեմն ինքս ինձ հիշեցնելու համար, որովհետև շատ հաճախ թե օրերն եմ մոռանում, թե շաբաթվա օրերը, այսօր ամսի քանիսն է, ինչ օր է։ Պաստորեն, այսօր ամսի, որպեսզի ճիշտ ասեմ, այսօր ամսի 4-ն է։ Այո, 4-ն է, հեռախոսով ասա, որ ճիշտ ասես։ Այսօր ապրիլի 4-ն է, հարգելի հեռուստադիտողներ, 3-7-ի առավոտը արդեն համարում ենք կայացած, որովհետև մենք մեր երկու ժամյա առաքելությունը ավարտում ենք, փորձեցինք հետաքրքիր զրույցներով ինֆորմացիայով կիսվել ձեզ հետ նաև այսօր, հարգելի հեռուստադիտողներ, եւ ինչպես յուրաքանչյուր օր այսօր էլ մեր ժպիտները, դրական լիցքերը, բարձր տրամադրությունը առավոտյան փորձեցինք փոխանցել ձեզ, որը արևը շողում է, այդ օրը իմ տրամադրությունը էլ ավելի բարձր է լինում, բայց ամեն դեպքում աշխատում ենք անել այնպես, որ առավոտյան ինք
օրենքներս մեզ սովորեցնենք, որ պետք է ունենալ լավ դրամատրություն։ Այո, բումերանգի օրենքը միշտ գործում է անի։ Ինչպես սկսում ենք, օրը այնպես էլ օրվա շարունակությունն է լինում, սա կարծում եմ գրեթե բոլորը կհամաձայնեն այս մտքի հետ, որովհետև հենց այդպես էլ կա։ Եվ նաև մի անգամ ժպիտի մասին խոսելուց ասեցի, հայտնիներից մեկը ասել էր, խելացի միտքեր արտահայտել, որ ժպիտն էլ ինքդ քեզ սովորեց, պետք է սովորեցնես ժպտալ։ Անկախ ամեն ինչից, այդ պահին դու ունես ժպտալու դրամատրություն չունես, որովհետև նույնիսկ այն ժպիտը, որը մի փոքր կարող է սկզբից արհեստական թվալ, կեղծ լինել, երբ որ դու քեզ սովորեցնում ես ժպիտին ժպտալով արթնանալուն, այն դառնում է բնավորության գիծ եւ դառնում է բնական։ Եվ ամեն դեպքում անդրադառնում է աշխատելու վրա, հասկանում ես Սյաննա։ Այո, հասկանում եմ, այո։ Եվ ես կփորձեմ անի։ Այո, փորձենք, հարգելի հեռուստադիտողներ, միշտ ունենալ լավ դրամատրություն, անկախ ամեն ինչից ես մաղթում եմ, որ ձեր օրը լինի ժպիտներով, դրական լիցքերով, լավ լուրերով, հարգելի հեռուստադիտողներ, եւ սիրով սպասում ենք ձեզ նաեւ արդեն վաղը, ժամը 10-ից սկսած ATP հեռուստաընկերության առաջին ծրագրի շրջանակներում։ Առողջություն եմ մաղթում բոլոր նրանց, ովքեր վատ առողջ են, հարգելի հեռուստադիտողներ, ուշադիր եղեք, այս սեզոնը փոփոխական է, տակ հագնվեք, ամեն դեպքում դեռ այսպես տոպերի եւ կարճաթևերի վրայից ամեն դեպքում պիջակ հարկավոր է, պետք է զգուշ լինել, չհիվանդանալ։ Հարգելի հեռուստադիտողներ, առողջություն եմ մաղթում ձեզ, շնորհակալություն եմ հայտնում ձեր առավոտը մեզ հետ սկսելու համար, եւ առողջություն եմ մաղթում մեր շատ սիրելի պրոդյուսերին Սուրեն Փահլեբանյանին։ Ողջույններս, մեր դրական լիցքերը փոխանցում ենք քեզ, Սուրեն, շուտապույտ առողջություն ենք մաղթում, կհանդիպենք վաղը։